երեխայը հարցնում է իր երկրորդ որդուն, ասում է՝ «Տղա ջան, որ դու քպեական ես տարել, հիմա քեզ ինչ պաշտոն են տալու»։ Դե ասում է՝ «Երևի մարզպետ»։ Է, ասում եմ, «Պրինցիպի նորմալ է, էշի երգիր է կտան»։ Է, իրականում երևի ամենահարթար բանը կլիներ Շիրակի մարզի համար, եւ նաեւ Հայաստանի Հանրապետությունում, որ անոն կար դառնալ մարզպետ։ Ես ուղղակի ուզում եմ այս պայն ձեռնոցն դել Նիկոլ Փաշինյանին եւ ասել հետեւյալը. Նիկոլ, դու հերթական սուտն ես ասում, դու հերթական մանիպուլյացիան ես ասում, դու սնդախոս ես, ես պատրաստ եմ այդ հարցով նաեւ քո հետ գրաս գալու։ Քոճայրյան Անդրանիկը գյումրեցիների մոտ մինչեւ այսօր հիշում է Հրեշ Անդո Մագաննով։ Մենք իսկապես գնում ենք արդեն այն փուլով, որ հասարակությունը շատ շուտով արթնանալու սելավի պես ես թուրքական ամեն ինչ, նույնիսկ այն թուրքական ապրանքատեսակները, այսպես քեշելու տանելու ես երկրից։ Բարոյեզ Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք իրավապաշտպան Կարապետ Պողոսյանի, շնորհակալություն պարոն Պողոսյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Պողոսյան, ձեր մարզում արդեն 5-րդ մարզպետն է, հա, եթե չեմ սխալվում, փոխվում այս Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք։ Ինչ կասեք Նազենի Բաղդասարյանի հրաժարականի հետ կապված եւ ինչով էր ցեզ սա պայմանավորված։ Նախ շնորհակալություն հրավերի համար։ Անկեղծ ասած, շատ կանխատեսել էր առհասարակ ոչ միայն Նազելի Բաղդասարյանի հրաժարականը, նաև կանխատեսել էր տարբեր այսպես պաշտոնյաների փոփոխություններ, այդ թվում եւ ՄԻՊ-ն է եւ արտգործ նախարարությունում, այսինքն այս ամեն ինչը ընդամենը եւս մեկ անգամ արվում է pedagogical կառավարման ստրուկտուրան ավելի էժանացնելու, ավելի այսպես հազրացնելու եւ միևնույն ժամանակ բերելու այնպիսի մի վիճակ, որը ժողովրդի մոտ ամբողջովին կվերացնի ակնկալիքները պետությունից ինչ որ բան անելու, տնելու։ Միաժամանակ հաշվի առնելով նաև այն հանգամանքով, որ վերջին 5 տարիներին Նիկոլ Փաշինյանը ամեն ինչ արել է, որ Հայաստանի միջազգային վարկանիշը իշնի հասնեն ամենացածր մակարդակին, որպեսզի որևէ մեկը իր հետ չունենա որևէ շփում, սա այդ տեսանկյունից էլ է շատ դրամաբանական, եւ ամենակարևորը, Փաշինյանը այսօր ինքը իշ կառավարման լավագույն ժամանակները չի ապրում եւ եկել է նորից հերթական պատասխանատվությունը այլոց վրա գցելու ժամանակը։ Մենք բոլորս շատ լավ հիշում ենք, որ պատերազմից հետո, այդ Խայդարակ կապիտուլյացիայից եւ երկրում ստեղծված քաղաքական ճգնաժամից հետո իրենք որոշակի մասաների նորից կարողացան այսպես իրենց նկատմամբ որ վերաբերմունք ստեղծել միայն նրանով, որ շրջանառության մեջ գցել էին հետևյալ նախադասությունը, հա, այս խեղճ հարիֆը ինչ անի, որ կողքը խելացի մարդիկ չկան։ Այսինքն հերթական անգամ մենք մոդենում ենք եւս մեկ ցավոտ մեր պատմության համար, ցավոտ էջի, որից հետո կրկին այդ նույն խոսակցությունը գցելու են շրջանառության մեջ։ Խեղճ հարիֆը ինչ անի, որ իր կողքը լավ մասնագետներ չկար, իսկ լավերն էլ հների հետ էին եւ կոռումպացված։ Այսինքն այդ նույն էժանագին շոուն է պատրաստում խաղալ Նիկոլ Փաշինյանը։ Նազելի Բաղդասարյանի եղբայրը վերջին շրջանում աչքի ընկավ, այսպես ասած, ձերբակալությունով, հետո ասացին, որ ԿՊ-ից է դուրս գալիս, ինչ որ հակասություններ կան, սրանով դուք պայմանավորվում եք քրոջ, այսպես ասած, հրաժարականը։ Տեսեք, եթե քույրը նեղացած լիներ կամ իրեն անհանգստացներ իր եղբոր, իր եղբոր ընտանիքի ճակատագիրը, ինքը կհրաժարվեր եւ կգնար տունը կնստեր, բայց ինքը հրաժարվել է Երևան գալու պաշտոնի բարձրացման ակնկալիքով, միանշանակ դա ես չեմ կապում որևէ ձևով նաև եւ Նազելի Բաղդասարյանին եմ անձամբ շատ լավ ճանաչում երկար տարիներ եւ իր ընտանիքի մյուս անդամներին, այդ թվում նաեւ աղբորը, չեմ ուզում ինչ-որ շրջագետներ պատել, ընտանիքում ես նաև առիթ եմ ունեցել հանդիպել զրուցել եղբոր հետ, շատ անկեղծ, չափազանց անկեղծ զրույց է եղել, եւ սա բացարձակապես կապ չունի, ավելին ասեմ, իմ ունեցած իրագե տվյալներով Նազելի Բաղդասարյանը բացարձակ չնեղվեց, որ իր եղբոր կնոջը ուղագի ուրիշի պատճառով աշխատանքից հեռացրեցին, բացարձակ չնեղվեց, որ իր եղբայրը ավականու անտամությունը սուրս եկավ, այսինքն ինքը զուտ իր կարիերայով զբաղված եւ այստեղ կապել ինչ-որ ճնշումների կամ ընտանիքի անդամին վիրավորելու հետ, ինձ թվում է բացարձակ նմաստ չունի։ Իհարկե սա իմ կարծիքն է, որովհետեւ ես չեմ ուզում որևէ մեկին ընտանիք մտնել առավել եւս
ԿՊԿ-ն ընտանիքներ, որոնք իմ համար ավելի շատ թուրքական ցաղում ունեցող ընտանիքներ են, եւ ես փորձում եմ հնարավորինս հեռու մնալ։ Նազելի Բաղդասարյանը իր վերջին ճեպազրույցում ակնարկում էր, որ ինքը իրավաբանական կրթություն ունի։ Հետևաբար, որտեղ նա կարողանա այս անգամ տեղավորվել, հա, հիմա տարբեր, այսպես ասած, պաշտոններ են շրջանառվում արդարադատության փոխնախարար, մարդու իրավունքների պաշտպան, որտեղ կարող է նա իր կարողությունը, այսպես ասած, օպտիմալացնել, լիազորել։ Եկեք այդ հարցին փորձեմ անեկդոտով պատմել, ներողություն եմ խնդրում իհարկե բոլորից, որովհետև անեկդոտները իրենք չեն կարող լինել գրաբան եւ արդի, այսպես մաքուր հայերենով հաստատ կան նաեւ որոշակի ոչ հարիր բառեր, բայց իհարկե չափի մեջ։ Վերջին շրջանում տարածված մի լավ անեկդոտ կա, երբ հույն եղբայրը հարցնում է իր երկրորդ որդուն, ասում է՝ «Տղա ջան, որ դու ԿՊԿ-ն ես տարել, հիմա քեզ ի՞նչ պաշտոն են տալու»։ Դե ասում է՝ «Երևի մարզպետ»։ Է, ասում եմ, պրինցիպի նորմալ է, էշի երգիր է կտան։ Այսինքն տվյալ դեպքում ես չեմ զարմանայի, եթե թեգուզ ասենք վաղը մյուսօր, օրինակ, հովիվին բերեն և տան գլխավոր սրդաբան Հայաստանի Հանրապետությունում, մի բան էլ ասեմ, որ դու պետք է սրդի պարտագույն վիրահատություններ անես, որովհետև ժամանակին դու կենտանիների մորթ շատ ես արել և տիրապետում ես օրգանների առանձնահատկություններին։ Դուք չակերտավոր կանխատեսում էիք, որ հաջորդ մարզպետը հնարավոր է լինի Անոն, հա, ով ամենաբարձրներ գոռում Նիկոլ։ Ես նա ուղղակի արտար ցանկություն էր, որը նաև Facebook-յանի մեջով էի ասել, որ իրականում երևի ամենահարթար բանը կլիներ Շիրակի մարզի համար եւ նաեւ Հայաստանի Հանրապետությունում, որ Անոն կար դառնալ մարզպետ։ Դե ճնաշով ինքներ է ուզում ապրել, ինքներ է ուզում ծառայողական մեքենա ունենալ եւ ինչով է տարբերվում, ասենք, Անոն նույն Նազելի Բաղդասարյանից կամ Արփի Տավոյանից կամ, չգիտեմ, դրանց անունները ես շատ չեմ մտապահում, որևէ այլ ԿՊԿ-ից, ինչով է տարբերվում Անոն։ Իսկ Մուշեղ Մուրադյանը, պարոն Պողոսյան, նա է այսօր նշանակվել, հա, Շիրակի մարզպետ, ինչ ակնկալիքներ ունեք։ Բացարձակ ոչ մի ակնկալիքներ չունեմ, բացարձակ։ Այսօրվա իշխանություններից ակնկալիքներ չկան, այսօրվա իշխանությունների նկատմամբ միայն կան մտավախություններ, թե հերթական անգամ ինչ հիմարություն են անելու, ինչ մեծ վնասներ են պատճառելու մեր երկրին, մեր հայրենիքին։ Անձնապես Մուշեղին չեմ ճանաչում, որովհետև մինչև դագաղների հեղափոխությունը ինքը աշխատում էր մարզպետարանում, բայց բավականին այսպես աննշան կերպար էր և որևէ ձևի առիթ չի եղել ծանոթանալու։ Ընդամենը տեղյակ եմ, որ արդեն իշխանափոխությունից հետո ինքը շատ հարմար տեղավորվել էր ԿՊ-ում, հասնավորապես այն ժամանակվա մարզպետ Սարոխանյան Կարենի թիմում, և քանի որ երկուսն էլ անասնապահությամբ էին իրենց կյանքը կարիերան սկսել, երկուսն էլ այդ ասած հովիվի տարբերակով էին եկել պաշտոնների, զուտ իրենց անձնական բիզնեսը զարգացնելու համար Մուշեղ Մուրադյանին տեղավորեցին Արփինիչ ազգային պարկում որպես տնօրեն, և այն ընթացքում ըստ լուրերի, անկեղծ ասած, դեռևս ուսումնասիրություններ չեմ սկսել, բայց մի քանի հատվածներում բավականին մեծաթիվ տարածքներ են պաշտոնական դիրք օգտագործելով վերցրել 200-300 հեկտարների մասին խոսքը, ինչպես նաև տարածքում կան բավականին շատ փաստեր, որ ոչ ճիշտ կառավարելու արդյունքում բավականին վնասվել է տեղի թե ֆլորան, թե ֆաունան։ Իհարկե, ամեն ինչի մասով մենք դեռ ժամանակ կունենանք ավելի այսպես կոնկրետ ուսումնասիրություններ անցկացնելու, հասկանալու, բայց իրականում եկեք մենք չմոռանանք, որ այսօր շատ ավելի օրհասական և ծանր վիճակում ենք, և հետո խնդիրները փորձում ենք մենք դասակարգել, մեր համար այսօր թիմ 1-ը կռիվը Արցախյան, այսպես գոյամարդում է, արդեն տևական ժամանակ է փակեն ճանապարհները, տևական ժամանակ բլոկադա է, և հայկական կողմից բացարձակապես ոչինչ չի արվում, ընդամենը այդ մարդկանց թողել են անտարբերությամբ Սովի, չգիտեմ, Կոտորածի առաջ, մյուս կողմից մենք ունենք վիճակ, երբ որ օր-օրի ավելի անմխիտար են դարձնում մեր բանակը, մեր պաշտպանության անվտանգային համակարգը ամբողջովին այսպես տանում են ոչնչացման, և հետևաբար Մուշեղից ու իր կերած, չգիտեմ, խոտից ավելի կարևոր բաներ կա։
Պարոն Պողոսյան, արդեն մի շաբաթն էլ ռանում, հա, այն տղաների, ովքեր ողջակիցվեցին Գեղարքունիքի ազատ գյուղում, ընդամենը այդպես կոչված զորանոցում, դեռևս մենք վարկածներ ենք քննարկում, ինչ է իրականում տեղի ունեցել, որպես նաև իրավապաշտպան, հա, դուք ինչպես կգնահատեք և ինչ կարող էր ի վերջո տեղի ունենալ, որովհետև փաստորեն սլակները ուղղեցին ընդամենը մեկ սպայի, մի քանի, այսպես ասած, հրամ կազմից պաշտոնյաներ, հա, ազատվեցին ծառայությունից և փաստորեն գլխավոր մեղավորները, որպես այսպեսին դեռևս նշանակված չեն։ Իմ կարծիքով գլխավոր մեղավորը հենց առաջին օրը, առաջին ժամերին կառավարության նիստերի տալիջից իր կարծիքը և տեսակետը հայտնեց։ Իրականում շատ ցավալի բաներ, հավատացեք, թե ես, թե դուք և բոլոր գիտակից մարդիկ, չասեմ հավասարապես, բայց այդ ընտանիքի անդամներին այսպես շատ մոտ ձևով ցավում են ադամինչը, ես այդ 15 տղաներից որևէ մեկին չեմ ճանաչել, բայց իրականում շատ մեծ ցավ եմ զգում։ Այստեղ տեսեք, հենց առաջի օրից ինչ տեղի ունեցավ կառավարության նիստին, կառավարության աթորին բազմած անձը միանգամից այսպես հրահանգ է տալիս, հա, միանգամից նախաքննության ուղղություն է տալիս, որ դուք այ պետք է զբաղվեք նրանով, որ ապացուցեք, թե ոնց սպաներից մեկը բենզինը սխալ օգտագործեց եւ այլն եւ այլն։ Իհարկե, ի սկզբանե որևէ մեկը դրան չհավատաց։ Եվ նույն կառավարության այդ ղեկավարը ամեն ինչ շատ լավ հասկանալով, որ իրեն չեն հավատում, ինքը սկսեց այդ ընթացքում տարատեսակ վարկածներ շրջանառության մեջ մտցնել։ Մի մասը իր մեջ վարկածներ հենց pedagogական տարբեր ինստիտուտներ սկսեցին կիրառել, մի մասը փորձեցին արդեն հանրային կարգիք ձևավորող այլ միջոցներով տարածել եւ ավելի փորձեցին այդ վարկածները շեղել եւ երեկ ես ստիպեցի ինձ նորից տարածությամբ նայել կառավարության նիստը, այնտեղ ինչ եմ տեսնում, ինքը փորձում է այսպես խաղ է խաղում, այն ամենա պրիմիտիվ խաղերից մեկը, որ երեխայի հետ է հիմնականում խաղում, կարող է ասես ջան, այսպես չի, ինը ասում է, չէ, պապ ջան, այսպես է, նույնը եղավ կառավարության նիստին, հա, ինքը ասում է գուցե այս վարկածը միակը չէ, պետք է ստուգել, այնտեղից տադախազը չէ, ինչ եք ասում պարոն Փաշինյան, դուք ճիշտ եք, մենք արել ենք այսպես կամ քննչական կոմիտեի նախագահան դրանով, իսկ նորից էլ ավելի այսպես խնդիրը տարան փագուղի, բայց մենք պետք է դա ամեն ինչին նայենք, լավ, եղել է դեպք, եղել է մեծ ողբերգություն, այդ ողբերգությունից ով դաս քաղեց կամ ով օգուտ քաղեց, բնականաբար 10 խաղեց ժողովրդի մի փոքր մասը, առավել եւս այն մասը, ով էս ընթացքում ոչ ունի բանակ ճանապարհելու եւ այդ 10-ը հիմնականում վատ 10 էր, ավելի այսպես թուլացնող 10 էր, իսկ ով օգուտ խաղեց, միանշանակ օգուտ խաղեց Նիկոլա Ալիևյան այդ դաշինքը, տեսեք առաջի հերթին ամբողջովին կխաղեցին երկրորդ բանակային կորպուսը, այդ կորպուսը չասեմ գերազանց, բայց սեպտեմբերյան դեպքերին կարողացել էր բավականին լավ դիմակայել, ավելին ասեմ, եթե Սյունիքում հնարավոր չէր եղել պահել, պաշտպանել հակաօտային համակարգը, այստեղ կորպուսի հրամանատարի պրոֆեսիոնալ արհեստավարժ գործունեության արդյունքում այդ համակարգը պաշտպանվել էր եւ ես վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանը այս ընթացքում անընդհատ ուզեցել է դրա համար վրեժ լուծել, հետո ինքը ամբողջովին կփխած կորպուսը, հա, իմ կապ չունի ում է ինքը տանելու այս ընթացքում, բայց ցանկացած փոփոխություն չի կարելի այդպես միանգամից ծառը կտրել կամ անդարը կտրել եւ դրա կողքին ինչ որ շիվեր աճեցնել։ Այ մենք տեսանք 18 թվականին անդարը կտրեցին, շիվեր աճեցրեցին եւ այդ շիվերից ոչ մեկը չաճեց, իսկ որն էլ աճեց թունավոր բույսի տեսքով աճեց, հիմա Վարդենիս այս պահին ամբողջովին անպաշտպան է, մյուս օգուտը որ քաղեցին ադրբեջանական ուժերը նաև որ հաջորդ ռազմական գործողությունների ընթացքում իրենք արդեն անարգել կկարողանան գնդակոծել հայկական բոլոր բնակավայրերը անխտիր, եւ ընդամենը մեկ ալիբի ունենալով, որ տեսեք հայկական զորաճոգատները գյուղերում են, ոչ թե զորամասերում, այլ գյուղերում են, տներում են եւ մենք դա անում ենք, որովհետեւ պարտավոր ենք զորաճոգատներ ոչնչացնել, այսինքն ամբողջ երկանքով սամանի գծով ինքը դրեց այդ մարդկանց, այսպես գելոցինի առաջ կանգնեցրեց։
Եվ մյուսը, Փաշինյանը մենք շատ լավ գիտենք, ինքը 4 տարուց ավել, արդեն 5 տարի հետևողական քանդում է բանակը։ Սա բանակը քանդության առումով եւս իր համար մեծ առաջընթաց էր։ Իսկ իրականում դեպքի հիմքում վառարանն էր եւ 5 լիտրանոց բենզինը։ Ուրեմն օգտվելով կարծես թե ոչ այսօր չի հերքվել, ինչպես եք դուք սա հնարավոր համարում։ Օգտվելով ձեր մոտ խոսելու հնարավորությունից եւ նաեւ ձեր եթերից, ես ուղղակի ուզում եմ այս պահին ձեռնոցնել Նիկոլ Փաշինյանին եւ ասել հետեւյալը. Նիկոլ, դու հերթական սուտն ես ասում, դու հերթական մանիպուլյացիան ես ասում, դու սնդախոս ես, ես պատրաստ եմ այդ հարցով նաեւ քո հետ գրաս գալու։ Արդյունքում ես սեղանին դնում եմ իմ համար ամենաթանգը, իմ պատիվը, իմ թասիբը, առաջարկում եմ դու էլտի քո համար ամենաթանգը, քո աթորը, ցանկացած 100 քառակուսի մետրանոց շինություն, դու կարող ես կահավորել են ամենաչոր փեդերով, դու կարող ես այնտեղ լցնել 5 լիտր բենզին, կարող ես այրել եւ ես ու իմ 14 ընկերները այնտեղից ընդամենը 5 րոպե հետո առանց լուրջ վնասվածքների կարող ենք դուրս գալ։ Այդտեղ չէր կարող, ես խոսել եմ տարբեր մասնակիցների հետ, 5 լիտրանոց բենզինից հնարավոր չէր այդ տիպի հրդեհ ունենալ։ Այնտեղ իրականում եղել է շատ մեծ բարձր ջերմային մթնոլորտ, այսինքն այդ ինքը հնարավոր չէր, որ այդ 5 լիտրը հավատացեք, այս ընթացքում այնքան տեսանյութեր են նաև, որտեղ 5 կամ 10 լիտր բենզինով հրդեհներ են ստացել։ Ոչ մի դեպքում հնարավոր չէր ջերմային այդ ֆոնը ստանալ, բացառվում է։ Ես վստահ եմ, որ այստեղ կոնկրետ եղել է հանցագործություն, եւ այդ հանցագործությունը չեն իրականացրել կորպուսի հրամանատարները։ Այդ հանցագործությունը իրականացրել է Նիկոլա Ալևյան Դաշինկը։ Թե հիմա նրանցից ով ինչ է արել, չեմ կարող ասել, որովհետեւ տեսեք, մենք դեռևս չունենք եւ չգիտենք իրականում մենք ունենանք ընդդրենք արտաշ փորձագիտական տարբեր գործողություններ։ Բայց միանշանակ նորից ես պնդում եմ, Նիկոլ Փաշինյան, արի ես իմ պատիվը տնեմ, դու քո աթոռը, դու ցանկացած ավելի փոքր 50 քառակուսիանոց տարածք 5 լիտր բենզինով ոնց ուզում ես ողողի, այրի այդ տարածքը, ես 5 րոպե սպասելուց հետո դուրս կամ առանց լուրջ վնասվածքների։ Ես դա այսպես ամենայն պատասխանատվությամբ եմ հայտարարում, սա հերթական անկապ սուտներ, կեղձիկը, մանիպուլյացիա կամ ժողովուրդը ոնց ասում է, հերթական մուտիլովկեներ։ Ես ուրիշ մի հատ փաստի վրա ուշադրություն դարձրեմ, տեսեք, պոպուլիստ իշխանությունը հերթական անկամ հրաժարվեց այդ տղաների պատվելուց։ Մինչև այսօր պաշտպանության նախարարությունը դեռևս հստակ այդ տղաների անուն ազգանունը չի տվել։ Մենք բոլորը ծանոթացել ենք զուտ հարազատներից, համացանցի, սոցցանցերի միջոցով, ճիշտ է։ ՍԿ-ի օր չհայտարարվեց, նույնիսկ այլ երկրների ղեկավարները առանց ՍԿ-ի օր սպասելուց հավաքցական հերագրեր ուղարկեցին, բայց մեր երկիրը չարժևորեց նույնիսկ կոնե մեկ օր ՍԿ-ը չհայտարարվեց։ Ավելին, Facebook-ներով լայվեր անող, անընդհատ այսպես կամերաների առաջ կապիկություն անող, նույնը Սուրեն, Զորավար Սուրենը, ազգանը մոռացա, պատերազմից առաջ գնացել էր Աղդամ, հա, Ագնայում այսպես նռերով ինչ որ նկարներ էր պատրաստում, ու ինքը 3 օր հետո է գնում դեպքի վայր։ Այսա ինչով որևէ մեկը ինձ կարող է բացատրել։ Այստեղ ընդամենը մեկ վարկած կա, ուրեմն այդ մարդու մեջ կա մի փոքր խիղճ, ուրեմն ինքը հասկացել է, որ իրենք են այդ տղաների մահվան պատճառը, եւ իրեն հոգեբանորեն 3 օր պետք է եղել պատրաստել, որ ինքը գնա այսպես մի հատ թեթև նայի ու փախչի։ Տևական ժամանակ քննարկվեց նաեւ, թե Սուրեն Պապիկյանի հրաժարականը պետք է պահանջել, թե Նիկոլ Փաշինյանի, բայց արդյունքում ոչ նրա շուրջ, այսպես ասած, տրամադրություններ գեներացվեցին, ոչ նրա։ Տեսեք, Սուրեն Պապիկյանի հրաժարականով կամ միայն Նիկոլ Փաշինյանի հրաժարականով բան չի փոխվի։ Ընտանուր կառավարության հրաժարականն է պետք, ընտանուր այդ համակարգի, իրենց ստեղծած թուրքական համակարգի, պրոթուրքական համակարգի ամբողջական հրաժարականը, չասեմ, հա, դրանց հերացնելն է պետք, որովհետև յուրաքանչյուր վարգյանը, քանի դեռ կա Նիկոլ Փաշինյանը իր այդ շայկայով, մենք յուրաքանչյուրով զինվոր ենք կործանում, յուրաքանչյուրով մենք հող ենք կործանում, պետություն, պետականություն ենք կործանում, տեսեք, մենք
ընդամենը 3 տեսանք քննարկումներ, որից ոչ մեկից չզարմացանք, երբ տեսանք, որ ասենք նույն ԱԱՑ-ը, որը ձևավորվել էր սովետական միության KGB-ի վրա, դրանից ամենակարևոր բաղադրիչները առանձնացնում են, ստեղծում են արդակին հետախուզություն եւ տալիս են եսիմ ում։ Նախկին ՄԻՊ-ի անունն է շրջանակում։ Դե իրականում եսիմ ում։ Նախկին ՄԻՊ-ը երբեք հանրության մեջ չի երևացել որևէ ռեալ գործողություն կատարելով։ Ինքը անհայտ տեղից եկավ, մեկ տարի ինքը ՄԻՊ է աշխատել եւ այդ մեկ տարվա ընթացքում ՄԻՊ-ը, որը երևի թե ամենաանադամ, բայց միևնույն ժամանակ ճիշտ վերլուծություն, ճիշտ խորհրդակցական ձայն ապահովող մարմիններ, ինքը մեկ տարվա մեջ այդ ոլորտում որևէ բան չի արել։ Նրա հրաժարականը պայմանավորում եք նաև այս դեպքով, որովհետև մի բառնվազն գոնե մի զեկույց պետք է հրապարակեր, հա, տեղի ունեցածի հետ կապված, սակայն դրա փոխարեն հրաժարական տվեց։ Ես ընդամենը հասկանում եմ հետևյալը. Կան խամաճիկների մի ամբողջ այսպես տուփ, այդ խամաճիկների տուփը խաղացնում է մի հատ ավելի այսպես մեծ խամաճիկ, որին խաղացնում են մեր հարևան արևելքից եւ արևմուտքից հարևան պետությունները, այսինքն այստեղ այնպես չի, որ Քրիստինե Գրիգորյանը կամ չգիտեմ Սուրեն Բաբիկյանը կամ որևէ մեկը ինքնուրույն ինչ-որ բան կարող են որոշել կամ կարող են որևէ բան անել, ընդամենը իրենց տվել են ծառայողական մեքենա, տվել են բյուջեն օրինական եւ անօրինական թալանելու մեծ լայն հնարավորություններ եւ իրենց ընդամենը ասում են ինչ անել եւ իրենք հանուն այդ աթորների իրենք պատրաստ են ամենավերջի ստորությունն անելու, պատրաստ են ամենավերջի դաժանությունը անելու եւ ես անկեղծ եմ ասում, տեսեք մի քիչ առաջ մենք խոսում էինք այդ 15 տղաների մահվան մասին, ես բացարձակ չեմ զարմանա, նույնիսկ ես իմ ներսում ունեմ ներքին համոզում, որ դա հենց հայկական կողմն է արել, հենց Նիկոլ Փաշինյանն է արել, որովհետև ինքը երկար ժամանակ ուներ տեսարանների կարիք, իրեն պետք էր, որ Հայաստանում կարողանար ինչ-որ ձևով հասարակությանը նորից ուղղորդել, շեղել, տանել լրիվ այլ ուղղությամբ եւ հերթական անգամ ցավ պատճառելով, իրեն պետք էր բանակը դուլացնել եւ ինքը դրանով հասավ։ Տեսեք, եթե մենք նայում ենք բոլոր նաեւ այն համաշխարհային պատմության գործիչներին, որոնք որ ինչ-որ ձևով նման են Նիկոլ Փաշինյանին, ենթադրենք ներոնք այսօր ինչ արեց, ինքը այրեց հռոմը, որովհետեւ իրեն պետք էր սուր զգացումներ, նմանատիպ օրինակ, չգիտեմ, Սուրմալուի դեպքը, շատ սուր զգացմունք էր, սա շատ սուր զգացմունք էր, կամ ասենք Հիտլերը կոմունիստների հետ հաշվի առնելով տեսնելու համար ռեխստագի շենք այրել, չէ՞, կամ համաշխարհային պատերազմը սկսելու համար իր զինվորներին մի մասին լեհական համազգեստներ հակցրեց եւ այսպես բախում ճակատամարտ սարքեց, որպեսզի իր գործողությունները կրնա։ Այս մարդիկ ընդունակ են ամենավերջի ստորություններին, ամենավերջի դաժանություններին եւ ինչ կան ավել մնացին, այդ ամեն մի վայրկյանը Հայաստանի Հանրապետությունում մեկ մարդու ճակատագիր է։ Անդրանիկ Քոչարյանը ԿՊԱ-ական պատգամավոր ասում է, որ տարիներ շարունակ բանակում ժամանակին դեպքերի հետ կապված ծածկադմփոցեր արվում, իշտեր հիմա իրավիճակը բոլորովին այլ է։ Դուք ինչ կասեք այս մասին, որտեղ նա ժամանակին լուրջ պաշտոններ է ղեկավարել, իսկ դուք էլ Աղետի գոտու 92-ից 94 թվականների թալան ուսումնասիրող փաստահավաքում եք ձևավորել եւ հարցադրումներ ներկայացրել հենց Անդրանիկ Քոչարյանին, դրանց պատասխանները տրվեց։ Բնականաբար այդ հարցի պատասխանները Անդրանիկ Քոչարյանը չէր կարող տալ, դա հավասար էր ինքնասպանության։ Այդ հարցերի հետևից պետք է գնաս ոստիկանությունը, որը չէր գնացել եւ այս ընթացքում նաեւ չգնաց։ Ինչ վերաբերում է Անդրանիկ Քոչարյանի հայտարարություններին, գոնե Գյումրիում Անդրանիկ Քոչարյանին բավականին լավ ճանաչում են ու գյումրեցիները մի յուրահատուկ հատկություն ունեն, իրենք կարող են մարդուն շատ այսպես բնորոշող, շատ հստակ մագանուն տալ։ Քոչարյան Անդրանիկը գյումրեցիների մոտ մինչև այսօր հիշվում է Հրեշ Անդու մագաննով։ Հրեշ Անդու, այսինքն հիմա դուք մտնեք Գյումրի, հարցնեք Քոչարյան Անդրանիկին ճանաչում եք, պատգամավոր եւ այլն, շատերը կարող է մի պատ տեղը չբերեն, բայց եթե ասեք Հրեշ Անդոն, այդ պայն վստած ես կարող եմ ասել, այսպես մի հատ լավ համեմված հայոյան կլսեք Անդոյի հանդեպ։ Ինչ վերաբերում է այդ հալանին իրականում, այո, մենք այնտեղ տվել էինք շատ սուր հարցեր,
Նույնիսկ մտածում էինք, որ իշխանությունը իր ձեռքին այսպես պահած իրենց համաճիկ դատավորներով իրանք փորձեն նաև մեզ տադի տալ և փորձեն ինչ-որ բաներ փոխել, բայց չէ, չհետևեցին, որովհետև այդտեղ ինչ գրված էր ու խնդրեմ մեր հետևորդներն էլ կարող են ուղղակի այսպես փնտրել տալ և վերցնել այդ գրառումները, ինչը մենք արել ենք, ինչը հայտնաբերել ենք, դրանք ամբողջովին այսպես բացարձակ ճշմարտություն են։ Եվ այնտեղ բավականին լուրջ մեղադրանքներ կան, այդ թվում նաև արհեստական շնչառության ապարատները, թե ինչպես են հայտնվել Թուրքիայում շամանակ։ Այ այդ Քոչարյան Անդրանիկի, մենք կանք այդ մեր գրառման հետևի մասից, ես այնտեղ հարց եմ տվել, չէ՞, ասել եմ, որ դուք և ում հետ որ կրվում էիք, Սաղաթելյան Մուշեղը, իրենց թիմակիցներով եկել եք Սարնախյուրի, այսպես Քաշմերուին կանգնել եք, եկել է Սպարապետը, մեքենայից իջել է, ձեզ ապտակել է և դրանից հետո հայոյել է ու դուք իր հետևից գնացել եք, հարցնը տվել է, ձեզ ինչ է հայոյել և ինչի է ապտակել։ Եվ բնականաբար այդ պատասխաններն մենք գիտենք, իրականում այդ ժամանակ ինչ էր եղել, այ այդ թալանը ճիշտ կազմակերպելու համար իրեն պետք էր, որովհետև ինքը կարողանար երկու կարևոր ոստիկանության համակարգ պահել իր ձեռքում, դրանցից մեկը երկաթգիծն էր, մյուսը օտանավն էր, օտանավակայաններ, որովհետև այդ ընթացքում բոլոր տեսակի բեռները հիմնականում այս երկու ուղղությունով էին դուրս գալիս ու ինքը ինչ է անում, ինքը փոխում է օտանավակայան և առհասարակ ես նշած ես ենթակ կառուցվածքները սպասարկող ոստիկանության պետին և դրանից հետո արդեն սկսվում է շատ լուրջ վեճ և մինչև վեճպնդելով որպիսի իր մարդուն անցկացնի, ինքը հասավ նրան, որ իրեն ապտակեցին, իր մորը հայոյեցին և իրեն մարզից տարավ, հենց Վազգեն Սարգսյանը իրեն մարզից տարավ, սա արդեն իր այդ վերջնակետն էր, որովհետև ինքը արդեն իր մոտ նաև ըստ ավակ Գյումրեցին էր, որովհետև ես այդ ժամանակ շատ փոքր եմ եղել և բնականաբար չէի կարող շատ բան գիտենալ, բայց ըստ ավակ Գյումրեցիների պատմածի այդ ժամանակ ամենամեծ թալանն է իրականացվել և նաև նշվում է, որ մինչև վերջերս այդ թալանված կռունկները, տեխնիկաները, այնտեղ օրինակ պատմեցին, թե երկաթգծային այդ դորստրոգ գոյությունները, այնտեղից ոնց են կատոկ կրանը տարել Ուկրաինա և այլն, այսինքն բաներ կա, որ այդ մեր հրապարակած փաստաթղթի մեջ չկար և հետագայում արդեն գյումրեցիները ամեն մեկը մի անգյունում մեզ բռնացնելով սկսեցին լիքը բաներ պատմել։ Այս մարդը ինքը ընդհանրապես պարոյական իրավունք չունի լինելու ազգային ժողովում և առհասարակ այդ մարդը ինքը ընդհանրապես հայության կողմից ինչ-որ հայտարարություն կամ որոշումներ կայացնելու իրավունք չունի։ Բայց ժողովրդի հիշողությունը փաստորեն 10 տարվա, այսպես ասած, ժամկետ ունի, հա, մոռացվեց այս ամեն ինչը։ Դեսեք, ես հենց սկզբից ասացի, դուք եկեք Գյումրի, հենց առաջի պատահածին հարցրեք, ով է Հրեշ Անդոն կամ տվեք Հրեշ Անդոն, ու դուք կտեսնեք իրանց հիշողությունները ինչքան փայլուն են։ Պարոն Պողոսյան, այս տարին, այսպես ասած, ոչ բարի սկսվեց, հա, ձեզ համար, սոցցանցերում, լրատվամիջոցներում մեծ աղմուկ բարձրացավ, որ ձեզ ուղղակի փողոցից բերման են ենթարկել, ձեր կնոջ և երեխայի աչքի առաջ։ Ինչ եղավ այս պատմությունը, որտեվ վերջերս դուք հրապարակել եք նաև դատաբժշկական փորձաքննության արդյունքները և այնտեղ նշված է, որ բուհ թարարկաներով փաստորեն ձեզ նաև հարվածներ են հասել։ Իրականում, այո, մենք միշտ չէ, որ պարեկների հետ շատ հաշտ էինք, որովհետև պարեկները իրանք որպես նոր տիպի ոստիկանություն, մենք իրենց այսպես պայմանական ասկյարներ ենք ասում, որովհետև հայկական գրեթե ոչինչ չկա իրենց մոտ, սկսած հակուստից, վերջածած, չգիտեմ, նույնիսկ դեմքերի արդարելություններից, մի քանի ամիս շարունակ առաջի տասակը մասնավորապես ոստիկանության պարեկային զորքերի հրամանատար ՆԳՆ նախարարի տեղակալ Մուրշեդյան Արթուրի այսպես թողտվությամբ ինքը սկսել էր արշավ հիմնականում զինվորականների նկատմամբ, մասնավորապես այսպես կապիտան և ավելի բարձր կոչումներ ունեցող զինվորականների նկատմամբ, մի քանի անգամ եղավ դեպքեր և մենք ստիպված եղանք հենց այդ Մուրշեդյանի կներեք բարիս համար պարախոտոնիկին պատժել, ինքը մի քանի անգամ պարտավորվեց նաև իր կողմից լիազորություններ անցած և սխալ ակտերը տանել, վճարել և այլն,
Ինչևէ, իսկ վերջի դեպքը շատ ավելի զայրացրել էր, որի մասով մենք աղմուկ բարձրացրեցինք. Խնդիրը հետևյալում էր, ինքը պոստերից իջած մի զինվորականի մոտենում է, ասում է, որ ձեր մեքենան ապա չունի, դե զինվորականը չի հակառակվում, ասում է, որ նոր եմ դիրքերից իջել, եւ հենց հիմա պատրաստ եմ խնդիրը կարգավորել, եւ զինվորականը դա ոչ թե ասել էր նրա համար, որ իրեն ներեն, այլ ասել էր, որպեսզի ավելի քիչ տուգանք վճարի, չափազանց բարձր իրավագիտակցություն ունեցող հայրենիքի պաշտպաներ։ Եվ եթե ինքը այդ պահին ապավագրությունը միանգամից նորից կձևակերպեր, իրեն բարեկային ծառայությունը իրավունք ուներ շտուգանելու մաքսիմում 25,000 դրամ։ Այս նույն Օնիգը, այսպես Նիկոլենց հարիր ամբարոյականի ձևով ժպտալով ասում է, չէ, ես հարգում եմ Պոստավիկ տղեկին, գնա այս երկուը կանես։ Այդ տղեն անմիջապես, միջև ապան չէր արել, տեղից չէր շարժվել։ Արդեն աշխատավարձի ժամանակ ինքը տեսնում է, որ իրեն 100,000 դրամ տուգանել են, խապելով, այսպես ստորաբար, նենգաբար տուգանել են։ Իհարկե, այդ մասով հիմա հաղորդում կա տված դատախազություն, այդ մասով նաև ակտն է վիճարկում վարչական դատարանում, այսինքն ամեն ձևով այդ տղեն իրավական առումով ապահովված է։ Բայց այդ աղմուկից հետո ոստիկանության բարեկային ծառայությունը իրենց այստեղած շեֆի գլխավորությամբ որոշեցին ինձ սպասել, եւ բնականաբար մի ամբողջ օր ինձ հետապնդեցին, հետագայում արդեն խնդրեմ, ես քանի ջինել եմ միջնորդել, որ անպայման իրենց այդ ռեգիստրերը հանի եւ ամբողջ այդ ընթացքում տեղի ունեցածը դիտարկվի, որովհետեւ ես հենց առաջի պահից հասկանալով, որ շոու են սարքելու, ես առաջի պահից պահանջել եմ, որպեսզի իմ մեքենան եւ ինձ ուղեկցեն ոստիկանության տուգանային հրապարակ, եւ տեղում բոլոր հարցերը պարզեն։ Բոլոր վարորդները չէ, որ պատրաստական խնդրում են, պահանջում են, որ իրենց տանեն տուգանային, ես առաջի պահից եմ դա պահանջել։ Իրանք ինձ 7 ժամ աբորինի ձերբակալել են, մոտ 50 րոպե իմ ձեռքերը եղել է ձեռնաշխտաների մեջ, որը ռեալ խոշնանգում է, ժամ 20 րոպե իմ փաստաբանին թույլ չեն տվել ներգրավվել գործին, փաստաբանս ներգրավել են պահից հետո, երբ որ ոստիկանության կումայրու բաժինում նստած զանգահարել է 102 արագարցականքման ծառայություն եւ հաղորդում է ներկայացրել հանցագործության մասին, դրանից հետո նորը պաշտպանից թույլ են տվել ներգրավել։ 6 ժամ ես եւ պաշտպանը տեղեկացված չենք եղել, թե ինձ հեկերական օրենսգրքի որ հոդվածի, որ հատկանիշներով են ձերբակալել։ 6 ժամ հետո նոր հնարավորություն ունեմ ունեցել փաստաբանից հետ 5 րոպեանոց առանձնազրույց ունենալ, այսինքն տեսեք, իշխան խախտումներ ես նշեցի։ Իսկ դատա բժիշկը բնականաբար արձանագրել էր, որ իմ վրա եղած վերկերը դրանք բուտ առարգայի ներգործության արդյունք են, իմ կարծիքով բուտ առարգա ասելով ինքը նկատի էր ունեցել երևի հենց պարեկներին։ Համենայն դեպս գործը քննության փուլում է, և մինչև վերջ մենք այս գործը տանելու ենք առաջ։ Լավ, պատճառը ընդամենը ձեր գրառումն էր, որ բարձրաձայնել եք, այսպես ասած, մեկ այլ խնդրի մասին, թե ավելի խորքային է, հա, նաև այն, որ դրանից առաջ դուք, այսպես ասած, կանխեցիք Սասնա ծռերի ԱԺԲ-ի ակցիաները ռուսական ռազմաբազայի դեմ։ Գիտեք, մենք 4 տարի ու կես, այսինքն 2018-ի մայիսից սկսած մենք գիշեր-ցերեկ պայքարել ենք Նիկոլի եւ Նիկոլիզմի արդյունք հանդեսացող բոլոր արատների դեմ։ Եվ այս տարիների ընթացքում երևի մի 20-ից ավելի միայն քրեական գործ է եղել իմ նկատմամբ, որոնք այսօր ես պայն ընդամենը մեկն է մնացել, հուսով եմ շուտով դրանից է կվերջացնենք։ Այսինքն ցանկացած պայը միշտ փորձել են ինչ-որ ձևով կոտրել, բայց այս անգամ իրենք փորձեցին ավելի շատ իրենց, այսպես ասած, թույլ տված լուրջ խախտումները շեղել, եւ ամենակարևորը իրենց թվաց, թե կարողանան ինձ վախեցնել, բայց ասեմ, որ ամբողջովին ոչ եդրային բարես համար կներեք, բայց ինչպես ասում է դասականը, խիարը թարսկուսնավ, եւ այսօր արդեն իրանք են եկել պատասխանատվության դաշտը։
Իսկ առհասարակ Գյումրիում ինչ տրամադրություններ կան, հա, կապված նույն ռուսական ռազմաբազայի հետ, պարոն Պողոսյան, որովհետև հիմա իշխանական, այսպես ասած, հնարավոր բոլոր ճանապարհներով սլակներ ու մեղքեր են ուղղում ռուսական ռազմաբազայի դեմ, այն հեռացնելու ուղղությամբ հնարավոր բոլոր տարբերակներով քարոզ է տարվում, բայց մենք գիտենք, որ նույն Գյումրիի համար ոչ միայն անվտանգային, այլ նաև տնտեսական, աշխատանքի, մի շարք այլ հարցերի առումով մեծ նշանակություն ունի այս ռազմաբազան։ Գյումրիում ես պահին գիտեք, տրամադրությունները թերևս դեպրեսիվ վիճակում են, բայց կոնե նմանատիպ հարցերը հասարակությունը շատ լավ գիտակցում է, դրա վառապացույցներից մեկը նաև այն է, որ երկու շաբաթանանդ մեջ, ինչպես ասացի, ԿԺԲ-ն կամ ծռերը փորձեցին ընդեղ ինչ-որ ակցիաներ անել, դրսից լիքը մարդիկ բերեցին և Գյումրիից գրեթե մասնակից չեղավ, այսինքն իրենք Գյումրիում չգտան այն աջակցության քանակը, հնարավորությունը, որ կարողանային իրենց հանձնարարությունը կատարել։ Հակազդեցությունն էլ, բայց մեծ չէր, հակահազդեցությունը մեծ չէ, որովհետև չկար կոնկրետ գործողություն։ Եթե լիներ կոնկրետ գործողություն, մենք միանշանակ միշտ տեղում ենք եղել և մենք գիտեինք ոնց ենք խանգարելու և միանշանակ դա կանենք, մեզ որևէ մեկը դրա մեջ չէր կարող խանգարել։ Բայց եթե մարդիկ եկել էին ուղղակի իրենց հանգստյան օրը անցկացնելու, ինձ թվում է պետք չէ շատ խանգարել, որովհետև իրենք ինչ էին անում, ընդամենը գալիս էին կիրակի օրով, երբ բազային ոչ ոք չկա, բնականաբար մարդիկ հանգստանում են, ընդամենը 1-2 հերթապա կամ 1-2 հոգի, ով կիսատ գործ է ունեցել, դրանք են, այսինքն բազային, որպես այդպեսին շարժ չկա։ Եվ գալիս են ֆիքսված ժամերի, առավոտ 11-ին և ժամը 6-ին, ուղիղ 6-ին ավարտում են իրենց գործողը, այսինքն այստեղ ավելի շատ մենք նաև քաղաքական առևտուր տեսանք, հենց ուղղորդված Հայաստանի Հանրապետության, այսպես ասած, կառավարության կողմից, իրենք ընդամենը երևի սրանցով փորձեցին ինչ-որ ձևով սակարգելու հիմքեր գտնել Ռուսաստանի հետ, ես ճիշտ ասած տեղյակ եմ, որ ես ամսու 29-ին էլ են գալու, բայց էլի լուրջ չենք վերաբերվելու, որովհետև արդեն պարզ է, որ իրենք իրենց հանգստյան օրը գալիս են ընդամենը գոռալու, ինչ-որ իմիտացիաներ ստեղծելու և ժամը 6-ին դիխելով նորից հեռանան կնան։ Այսինքն լուրջ չենք վերաբերվում։ Պարեկներն էլ, հա, բավականին զգուշորեն էին իրենց բերման ենթարկում, ինչը չեք համեմատի ձեր դեպքում, թե ինչպես են ձեզ բերման ենթարկում։ Դե ոչ միայն ինձ, նաև մեր միտինգների ժամանակ մենք հազարավոր կադրեր կա, չէ, երբ ընդդիմադիրների նկատմամբ տեսնում ենք ինչ կարգի բռնություն է իրականացնում։ Ավելին ասեմ, մենք տեսանք ինչ ստոր, ինչ այսպես այլանդակ բռնություն գործադրեցին զոհվածների ծնողների հանդեպ Եռաբլուրում, որևէ մեկը ստա այդ մասին չենք մոռացել։ Իսկ այստեղ ինքը ամբողջովին ձևական, այո, բնույթ էր կրում, նույնիսկ ես իմ սոցիալական էջում նույնիսկ հումոր էի արել, ինձ թվաց, որ բոլոր ծառերը հղի են և պարեկները, ոստիկանները, նույն բերետավորները հնարավորինս փորձում են քնքուշ լինել, որ հանկարծ սաղմին չվնասեն։ Պարոն Պողոսյան, ինչ եղան մեր իրավապաշտպանները, հա, որ ժամանակին աղմկոտ դեպքերի հետ կապված միշտ բարձրաձայնում էին, շատ ակտիվ էին, հիմա ընդամենը մի քանի հոգի են մնացել։ Ովքեր, ովքեր են մնացել։ Իրավապաշտպանները, որպես այդպիսին, այդ թվում նաև դուք եք, հա, ակտիվ եղել։ Օրինակ իմ համար իրավապաշտպանների լավագույն, այսպես էտալոնը, Մելիքյանը Ռուբենն է, օրինակ։ Ռուբեն այն ժամանակ զբաղեցնում էր Արցախի մարդու իրավունքների պաշտպանը, իսկ այդ ձեր ասած այն ժամանակվա իրավապաշտպանները իրենք երբեք էլ մերը չեն եղել։ Իրանք եղել են ԱՄՆ դեսպանատանը, իրանք եղել են Սորոսի գրասենյակին, այսինքն իրենք երբեք իրավապաշտպան չեն եղել, իրենք ընդամենը կատարել են պետականական գործողություններ, իրանք նախապատրաստել են Հայաստանում Նիկոլիզմի մուտքը, իրանք նախապատրաստել են Հայաստանում թուրքական զորախմբի և առհասարակ թուրք ասկերների մուտքը, որը մենք իրականում տեսանք, ունեցանք և ցավոք սրտի այսօր էլ նորից կանգնացենք այդ վտանգների առաջ։ 2020 թվականին բարձրացած պատերազմը չի վերջացել, նոյեմբերի 9-ը վերջ չի տրել պատերազմին, նոյեմբերի 9-ը արվեց, որպեսզի ադրբեջանցի թուրքական զորախմբի գործողությունները, ռազմական գործողությունները հեշտացնեն։ Մենք բոլորս շատ լավ գիտենք, որ ի սկզբանե նախատեսված էր 4 օր, բայց հայ զինվորի հաշվին 44 օր տևեց։ Ավելին այդ վերջի օրերին արդեն
Բարսելի քրական չի, բայց թուրքերը սատկած էին, այսինքն վրեկը հալ չկար, իրենք էլի վիճակի չէին կռվելու։ Եվ Նիկոլ Փաշինյանը ընդամենը դեմ գնալով իր կիշտ ընկերոջը, իր եղբորը, ինքը ինչ արեց, ինքը տվեց բոլոր այն տարածքները, որոնք ադրբեջանցիները չէին կարողացել եւ չէին էլ կարողանալու գրավել։ Ինքը ընդամենը հանեց հանձնեց Կարվաճարը, Լաչինը, Ագնան, շատ հեշտ ձևով հանձնեցին Շուշին, այսինքն իրանք տվեցին այն, ինչը պետք էր Ադրբեջանին, չէին բավարարվել, դերևս խնդիր կար որոշակի, այսպես հետագայում իմ բանակցությունների իմիտացիա ստեղծելու մեջ եւ նաեւ ժողովրդին հանգստացնելու համար, եւս շատ հանգիստ պայմաններում մենք չենք մոռացա, չէ՞, դեկտեմբեր ամսին 62 հոգի մի ամբողջ վաշտ տարան անիմաստ գերի հանձնեցին։ Այսինքն տվեցին խաղաթուղթ, որը մինչև այսօր էլ օգտագործում է ադրբեջանցին, չէ՞, մի մասին հետո վերադարձել, մի մասին դեռևս պահել է քրեական գործը, նախաձեռնած քրեական վարույթ նախաձեռնած, մի քանի օր առաջ քրեական վարույթի ավարտ տվեց եւ պարզվում որ որևէ մեկը մեղավոր չի, ընդամենը ֆիքսեցին որ դրանց մի 32-ը ստեղ են, 30-ը դեռևս շարունակում են մնալ այնտեղ, այսինքն այդ տղեկին տարան շատ հանգիստ զոմահդուցեցին, այսինքն պատանդ տվեցին, որպեսզի կարողանան օրինակ, չգիտեմ, վերջի փոխանակումներից մեկը, չէ՞, շատ տարօրինակ փոխանակում, Հայաստանը համաձայնվում է Լաչինի միջանցքից Ադրբեջանին հանձնել Սուսը, Աղավնոն, Բերձորը եւ փոխարենը Շուշիի մոտ բերում հանձնում են 5 գերի։ Ու ոչ ոք դեռ վրա չփորձեց այսպես լուրջ հարց բարձրացնել, լավ, այդ ոնց ստացավ որ միջև հիմա գերիները գալիս էին օտանավով, միանգամից ռուսական օտանավով Բաքվից իջնում էին Երևան, ու այս անգամ դուք ձեր առաջ քծածը տղեկին բերեցիք Շուշիով հանձնեցիք։ Այ այդ նույն փոփոխության արդյունքում մենք այսօր ունենք փակ ճանապարհ։ Կամ դրանից հետո տեսեք, տեղի ունեցավ սեպտեմբերյան դեպքերը։ Ես այդ ընթացքում եղել եմ Վարտենիսում եւ դրա համար է որ այսպես շատ մեծ ցավ եմ ապրում այս պայն կորպուսի հրամանատարին կորցնելուց, որովհետեւ իրականում մենք այդ հրամանատարությունը կորցրեցինք։ Վարտենիսում արդեն ամսու 15-ի երեկոյան ժամերին կային դիշկեր, կար հնարավորություն արդեն մտնելու Քարվաճար։ Եվ երբ որ արդեն նորից նույն ձևով, նույն ձեռագրով Ալիևը տեսավ, որ իր զորքը հոգնել է, այլևս չի ուզում, չի կարող կռվել, ընդամենը մի զանգ եւ իր կամաճիկը այստեղ սիրով համաձայնվեց գործողությունները կազմակերպել։ Գյումրից էլ ունենք գերիներ, այսօր գերիների մասին գրեթե չի խոսվում։ Գյումրից էին, հենց այդ 62-ը Շիրակի մարզից էին, դրանց մի մասը եկել է, մի մասի հետ կապված, հա, պարոն Պողոսյան, ինչու այս մարդկանց ձայնը չի լսվում, ինչու ընդհանրապես գերիների հարցը թեման փակված է եւ Տարապես հանրային դաշտում չկա որը։ Ասած ոչ չի լսում, լսում է։ Արեք հիմա մենք միասին կնանք Գյումրիում մի հատ։ Հենց նույն իրենց տղաների թեման բարձրացնենք։ Ու դու տես այդ մարդիկ ոնց մեր վրա կհարցակվեն եւ կասեն որ դուք խանգարում եք որ մեր այդ տղաները տուն կան։ 2021-ի հունվարի 6-ից հետո ես այդ թեմային չեմ անդրադարձել, որովհետեւ այստեղ մեկ այլ լրատվական ծառայությունում հարցազրույց տալուց հետո ես գնացել եմ ու պարզվել է, որ 62-ից 32-ի ծնողները իմ դեմ բողոք էին ներկայացրել։ Ոնց են լրացրել այս մարդկանց։ Ես չեմ կարող ասել, գուցե գումարն է, գուցե չգիտեմ ինչն է, բայց տեսեք դուք քիչ առաջ հիշատակեցիք Ախուրյանցի Անոյին, Անոն, որ այ գերիների հարազատ գերի ընկածի ծնող հանդես գալով, այսպես շագերտավոր ֆեյք Ռոբերտ Աբաջանի պապ հանդես գալով, ընդամենը 1 տարի առաջ Հորոմ գյուղի մոտ ճանապարհ էր փակում եւ ասում էր՝ դուք խանգարում եք, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը մեր տղաներին հետ բերի։ Մենք չենք խանգարում, արդեն տևական ժամանակի ընդդիմությունը լուրջ իշք գործը անում է, վստահ եմ որ անում է։ Ու այս ընթացքում որևէ գերի հետ եկավ։ Ոչ, դե Նիկոլ Փաշինյանն ասում է, մի ամիս այս կողմ, այն կողմ մեր տղաները կսպասեն։ Դե մի ամիս արդեն դարձավ 2 տարի եւ ավել։ Այս ընթացքում որևէ հարց այդտեղ լուծվեց, միանշանակ չլուծվեց, լավ, առհասարակ արդեն մի քանի ամիս է ընդդիմությունը փողոցային պայքար չի իրականացնում, ավելին առանձնապես ուշադրության չի դարձնում սրա խոսքերին, իր գործը լուր անում է։ Հիմա չքննարկենք ինչ են անում, բայց ես վստահ եմ, որ գործը լուր անում։ Ու Նիկոլն ինչ է անում, օր-օրի ավելի
վատ բաներ է անում, օրորի ավելի սարսափելի բաներ է անում։ Մենք այսօր, եթե նույնիսկ լավ հանրադառնանք սեպտեմբերյան այդ ռազմական գործողությունները, մենք ինչ կտեսնենք, երկու օրվա մենք ավելի շատ զոհ տվեցինք, քան 44 օրյա պատերազմի ընթացքում։ Եվ սա ինչի մասին էր խոսում, որ Փաշինյանը էլ ավելի է մոտեցել բանակը քանդելու իր հրեշավոր ծրագրին։ Պարոն Պողոսյան, 2018 թվականին ամեն ինչ սկսվեց Գյումրիից, հա, Նիկոլ Փաշինյանը այնտեղից քայլելով եկավ և բերեց այն պատոհասը, ինչին լականատեսնենք այսօր։ Հիմա Գյումրիում այլ տրամադրություններ կան, թե դեռ վաղ է այդ մասին խոսել։ Չէ, կան, գիտեք, վերջերս ընդամենը մի 3-4 օր առաջ իմ հետ մի տիպ պատահեց և ես առաջի անգամ եմ բարձրաձայնում, իրականում շատ հուզվել էի։ Մի արտեղ, մի առողջության ժամանակ ինձ մոտենում էին նախկին ծանոթներից մեկը, որի հետ ավելի քան 4-5 տարի չէի շփվել, զուտ իր այսպես Նիկոլ սիրելու պատրվակից ելնելով, շատ հուզված մոտեցավ ինձ, փաթաթվեց և ներողություն խնդրեց։ Առածի ցիտում եմ ինքին ինչ ասաց, ասաց, գիտեք, գիտես, Կարճ ջան, ես հետևում եմ, ես ահավոր անհանգիստ եմ քո ընտանիքի համար, քո համար, ես հասկանում եմ, որ դու ճիշտ ես անում, կներես, դու իմ պատճառով ես ընկել ես կրակը, եթե ժամանակին ես չնրեի ես սրիգային, ու քիչ ավելի գեղեցիկ ասեց այդ բառը, դու չէիր լինի ես պատմության մեջ, ու անկեղծ ես հասկացա, որ մենք իսկապես գնում ենք արդեն այն փուլով, որ հասարակությունը շատ շուտով արթնանալու սելավի պես ես թուրքական ամեն ինչ, նույնիսկ այն թուրքական ապրանքա տեսակները այսպես քեշելու տանելու ես երկրից։ Ես դրան հավատում եմ դերևս։ Այդ իշխանությունն էլ ասում է Թուրքիայի ճանապարհը կբացվի եւ ավելի լավ կլինի, դուք ամենամոտն եք այդ սահմանի։ Հա, ում համար լավ կլինի։ Ոչ մեր համար, ճտանականաբար։ Ում համար է լավ լինելու։ Այնպես չի, որ այդ սահմանը բացելը շատ մեծ խնդիր էր, իր նախկին իշխանությունները, նախորդ երեք նախագաները դա չէին կարողանել, բայց այդ մարդիկ գիտակցում էին, հասկանում էին, չէ՞, որ այդ սահմանը բացելու դեպքում առաջերտին կունենանք լուրջ տնտեսական վնասներ։ Լավ, հələ մեր երկիրը թողնենք մի կողմ, տևական ժամանակ, շատ երկար ժամանակ Եվրոպան ամեն ինչ արեց, որպեսզի Թուրքիան չդառնար Եվրոմիության անդամ, ինչի՞, հո հիմա չեն այդ մարդիկ, բա որ այդ Թուրքիայի հետ առևտուրեն էլ, այդ Թուրքիայի հետ ապրելը շատ լավ էր, այդ մարդիկ հիմա էին հրաժարվեցին Թուրքիայի հետ բաց սահման ունենալուց, Թուրքիայի իրենց ընտանիքը ներգրավելուց։ Վերջը մենք բոլորս հասկանում ենք, որ ասում ենք թուրքը, դա կոնկրետ ազգության մենք նկատի ունենք, չէ՞, դա կոնկրետ տեսակի նկատի ունենք, եւ վերջի 1000 տարին աշխարհը, գիտակից աշխարհը, սկսած, չգիտեմ, Հեմինգուեյից, վերջացած Վիկտոր Հյուգոյով, բոլորը թուրք ասելիս իրանք կոնկրետ վտանգ են մատնանում, իրանք կոնկրետ ստորություն են մատնացուցանում։ Այսօր այսպես պատերազմից հետո ճլադված, պատերազմից ամբողջ արավիրքների մեջից անցած, թե տնտեսապես, թե բոլոր ոլորտներում պետականությունը համարյա կորցրած ժողովուրդը, բացի Թուրքիայի հետ համա, ընդամենը 3 տարի հետո այս տարածքում այլևս հայ կամ իրան ազգանունով որևէ մեկը չի լինելու։ Պարոն Պողոսյան, երկար տարիներ լուրջ աշխատում էին, հա, նույն սորոսական, այսպես ասած, օջախները այն տրամադրությունների համար, որոնք ձևավորվեցին 2018-ին, այդպիսի լուրջ կառույցներ եւ օջախներ կային Գյումրիում, հիմա իրենք ինչպես են դիրքավորված եւ ինչ են ասում եւ ինչ քարոզ են տանում։ Ես ուզում ասեմ, ես վերջի տարիներին քարոշտությունը հիմնականում եղել է զուտ Նիկոլի իշխանությունը պահպանելու համար, մասնավորապես տեսեք, քիչ առաջ ես այդ թեզը առաջ բերեցի, որ ասում են, այդ խեղճ հարիֆը ինչ անի, երբ որ իր կողքը բոլորը անկարագետներ են, այսինքն այդ էժան տիպի բաներով, ի տարբերություն նախորդ տարիների, որ անընդհատ սեմինարներ, քննարկումներ եւ այլն չկան, ավելին ասեմ, ես պահին երևի մի 2-3 կազմակերպություններ կան, որոնք բայց արդեն նաև շատ զգուշավոր են կորզում, որովհետև իրենք էլ հասկանում են, որ օրերից մի օր այդ իմ ասած հեղեղը, որ սկսվեց, առաջինը իրենց են ոտաստակ տալու։ Այդ հեղեղին դեռ շատ ենք սպասելու։ Ես չեմ ուզում գուշակ լինելը, ինձ թվում է ոչ այնքան, բայց ինչ-որ ժամկետներ նշել չեմ կարող ասել։ Այսօր Հայաստանը ինքը այդ վառոդի տակառն է, որը ցանկացած պայի Նիկոլի 5 լիտր բենզինը լցնելուց հետո կպայտի։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես էլ շնորհակալ եմ։